Այս մարդը միլիարդատեր է, բայց նրա հսկայական հարստությունն դեռևս բավարար չէ։ Նրա 3 երեսառած զավակները միայն ծախսում են։ Ավագ որդին կապիտալ էր պահանջում ձախողման դատապարտված ձեռնարկումների համար, մինչդեռ դուստրը միլիոններ էր վատնում մակաբույծ փեսացուի վրա, իսկ կրտսեր որդին թեթևաբարո կանանց սիրահար էր։ Մշտական տագնապն ի վերջո միլիարդատիրոջը հասցրեց հիվանդանոցային մահճակալին։ Նույնիսկ այնտեղ նրա ժառանգները ոչինչ չէին անում, բացի իրենց ապագա ժառանգության համար կռվելուց։ Նա որոշեց, որ կտրուկ միջամտություն է անհրաժեշտ։ Հենց հաջորդ առավոտյան քույրն ու եղբայրները հայտնաբերեցին, որ իրենց հաշիվները սառեցված են։ Հանկարծ ոստիկանության էլիտար ստորաբաժանումը խուզարկեց կալվածքը, փակելով դռները եւ առգրավելով բոլոր շքեղ մեքենաները։ Այդ պահին հայտնվեց խուճապի մատնված միլիարդատերը, իր երեխաներին առաջնորդելով դեպի հետևի ելքը։ Նրանք մեքենա փախցրին եւ ճողոպրեցին, քանի որ հայրը պնդում էր, թե ընկերությանը քրեական գործեր եւ իրենց ցմահ ազատազրկում է սպառնում։ Հետևելը կանխելու համար նա պատուհանից դուրս նետեց նրանց բջջային հեռախոսները։ Ի վերջո, նրանք հասան փոշու եւ քայքայման մեջ կորած, խարխուլ հայրական տուն։ Նրանց ընթրիքը ընդամենը 4 հացի մի կտոր էր, բաժանված 4 հոգու միջև։ Գոյատևելու համար տանուտերը հրամայեց իր երեխաներին ֆիզիկական աշխատանք գտնել։ Նա նրանց արթնացնում էր առավոտյան ժամը 6-ին։ Կրտսեր որդին այցելում էր շինհրապարակ, միայն թե գողանար բանվորների ճաշը։ Մինչդեռ դուստրը հեռախոս էր մուրում իր փեսացուին զանգահարելու համար, ով սառնասրտորեն մերժեց նրան։ Ավագ որդին փորձում էր գումար պարտք վերցնել ընկերոջից, բայց միայն ծաղրի ու արամարանքի արժանացավ։ Սկզբում նրանք ոչինչ չվաստակեցին, բայց դուստրը հանկարծ վերադարձավ թանկարժեք բրենդային իրերով։ Երբ հայրը պահանջեց հայտնել փողի աղբյուրը, նա խոստովանեց, որ վաճառել է եղբոր շքեղ ժամացույցը, իսկ մնացած կանխիկ գումարը տվել է տաքսու վարորդին։ Հաջորդ օրը ավագ որդին այցելեց աշխատանքի տեղավորման գործակալություն, պահանջելով հսկայական աշխատավարձ եւ ներկայացուցչական մեքենա։ Զարմանալիորեն նրան աշխատանքի ընդունեցին, բայց միայն մարդկային ուժով աշխատող տաքսի վարելու համար։ Դուստրը ճաշարանում ամանեղեն լվանալու աշխատանք գտավ։ Ամբողջական տեսանյութը դիտեք մեր YouTube-յան ալիքում։ Հղումը տեսանյութի ներքևում եւ մեկնաբանություններում։